Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 28-ն է և Հայաստանի Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Շիրակում գիշերը կլինի 1-ից 5, իսկ ցերեկը կլինի 12-ից 16 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 1-ից 4, իսկ ցերեկը կլինի 11-ից 15 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը կլինի 0-ից 4, իսկ ցերեկը կլինի 12-ից 16 աստիճան։ Լոռու մարզում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 15-ից 19 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 4-ից 6, իսկ ցերեկը կլինի 17-ից 19 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 0-ից 4, իսկ ցերեկը կլինի 10-ից 14 աստիճան։ Արարատի մարզում գիշերը կլինի 8-ից 10, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 7-ից 10, իսկ ցերեկը կլինի 20-ից 24 աստիճան։ Վայոց Ձորի մարզում գիշերը կլինի 0-ից 3, իսկ ցերեկը կլինի 11-ից 15 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 0-ից 3, իսկ ցերեկը կլինի 10-ից 12 աստիճան։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։